Այսինքն այդ կնիկը այս ախոռից դուրս է եկել, այսինքն անլվա տեսքով, կարեք խրոնամետրաժով նայեք, ինքը միշտ է սենց եղել, ոչ թե ինչ որ կադր են բռնցրել։ Իր այս ժամանակաշրջանի բոլոր նկարներում ինքը այսենց անլվա, անսանր, ճենջոտ շորով ճմրթված, խզբզած պատերով ու վդրուգ դառնում է վարչապետի կնիկ, իրան պերսոնալնի ինչ որ անհասկանալի մի հատ Սոֆիա անունով ստիլիստ է ձեռք բերում, որը ուրեմն Աննա Հակոբյան պետք է լողացնի, բանանի սրբի։ Բա փնթի եկը ուրիշ ձև ոնց է լինում։ Դե նեղացել է հիմա, ասում է, ես փնթի չեմ։ Հիմա արդեն ինքը փնթի է ու այդ իր փնթիության ապացույցները ինքը իր հոժար ձեռքով, իր հոժար կամքով հրապարակել է։ Այդ հո պապարացիները։